Որտեղից, որտեղից։ Որտեղից։ Հա։ Ուրիշ։ Ուրիշ հարց կա։ Չէ, այս հարցին լուրջ պատասխանելը դժվար է, էլի, որովհետև մենք անկեղծորեն ես մեկ-մեկ մոռանում եմ, որ այդպիսի կառույց կա։ Ամենայն անկեղծությամբ, էլի, ինչ որ բան է լինում, ասում եմ, ինչ որ մեկը հիշեցնում է, ինչ որ աղոտ հիշում է, հա, ոնց որ թե տենց մի բան կար, էլի։ Հայաստանի Հանրապետությունում խոսել մարդու իրավունքների պաշտպանի արդյունավետ գործունեության մասին նման հարցերով, դա ուղղակի նշանակում է չպատկերացնել ինչ վիճակ է Հայաստանում եւ ինչով է զբաղվում մարդու իրավունքների պաշտպանը։ Նա կարող է արդյունավետ է զբաղվում, կներեք, այս ձևակերպումը օգտագործեմ, անշարժ գործերով եւ ռեժիմի ներկայացուցիչներին պաշտպանելու, ինչ որ չգիտեմ, փաստաբաններին քննադատելու հարցում, այդտեղ հա, նա տենց ինչ որ հայտարարություններ է անում եւ այլն, բայց այս մասով հանուն արդարության ասենք մի երկու անգամ զարմացրել է որոշ դեպքերում, չգիտեմ, բայց դա լինում է հազվադեպ եւ կարծում եմ բացառություն է։ Այս դեպքով եւս որևէ արձագանք չկա, եւ արձագանքը պետք է լիներ 5 րոպե հետո, դեռ այն ժամանակ, երբ որ ես լայվում էի եւ իմ առջեւ դուռը չէին բացում։ Դեռ այդ ժամանակ պետք է լիներ, այդքան արագ պետք է լիներ, որտեղ սա ուղղակի խայտառակություն էր։ Արձագանք չենք ակնկալում, չենք էլ փորձում արձագանք ստանալ, դա իր մարդու իրավունքների պաշտպանի պատվի հարցն է, այս հարցով արձագանքելը, մենք չենք էլ, մենք դիմել ենք իրեն։ Ոչ։ Չենք դիմել, չենք էլ պատրաստվում դիմել։ Նույնիսկ խուզարկության չէին թողնում, բայց միևնույնն է, եթե ուրիշ դեպքերում կդիմեին թեժ գիծ, արագ արձագանքում, այս դեպքում ընդհանրապես ոչինչ չեն կարել, ուղղակի այդպես տենց սպասել ենք մինչև խուզարկությունը ավարտվի։ Իր խնդիրն է։ Որովհետև նաև վստահ ենք, որ դիմեինք էլ արդյունք չէր լինելու, որովհետև ինքը եթե նույնիսկ փորձեր ինչ-որ քայլ անել, իրան էլ ուղղակի հաշվի չէին առնելու։ Իսկ վերաքննիչ դատարանից ինչ է ակնկալվում երկուսի դեպքում։ Ցանկացած դեպքում, երբ որ մենք ունենում ենք բողոքներ վերաքննիչ դատարանում, մենք միշտ ասում ենք, որ ակնկալում ենք, որ մեր բողոքները բավարարվեն։ Այս կոնկրետ դեպքում, անկեղծ ասած, ես մի քիչ դժվար եմ պատկերացնում այս պայմաններում, չգիտեմ, Մասիս Մելքոնյանը կամ մեր դեպքում ասեմ, մի խոսքով, Մասիս Մելքոնյանի մակարդակի դատավորներ պետք է լինեն, էլի, որ չգիտեմ, ես հիմա ուզում եմ ընդամենը այս հարցով սրանով սահմանափակվեմ, այսինքն այս պատասխանը, որտեղ մենք ունենք մոտակա օրերս պետք է լինեն որոշումները, եւ ես դժվար եմ պատկերացնում, որպես իրավաբան ասեմ, դժվար եմ պատկերացնում, թե ինչպես է հնարավոր ստորագրել մի որոշում, որով որ այսքան ակնհայտ ապօրինություններ են տեղի ունեցել եւ մարդը շարունակի մնալ անազատության մեջ։ Ես դժվար եմ պատկերացնում, բայց ասեմ, որ եղել են դեպքեր, որ էլի դժվար եմ պատկերացրել, բայց տեսել եմ, դա էլ ասեմ։ Միանշանակ է, որ այս գործը նախորդ գործի պես